Ինչպես բարելավել պետություն մասնավոր երկխոսությունը, էկոնոմիկայի նախարարն ու ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության հայաստանյան առաքելության տնօրենը գործարար միությունների, ասոցիացիաների եւ մասնավոր ընկերությունների ներկայացուցիչների հետ քննարկել են, թե ինչպիսի մեխանիզմներ պետք է ներդնել արդյունավետ ու կայուն երկխոսության հարթակներ ստեղծելու համար։ Վերջին տասնամյակում գրանցվել են մի շարք հաջողված նախաձեռնություններ, որոնցում իրենց գործուն ներդրումն են ունեցել միջազգային դոնոր կազմակերպությունները, այդ թվում Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունը։ Այնուամենայնիվ մշակվող բարեփոխումները, քաղաքականությունը, օրենքները դեռ բավարար չափով չեն ներառում մասնավոր հատվածի տեսակետները։ Մենք աջակցում ենք այն նախաձեռնություններին, որոնք նպաստում են մասնավոր հատվածի զարգացմանը։ Տնտեսագետ Տիգրան Ջրբաշյանի կարծիքով այսօր պետություն մասնավոր հատված գործակցությունը տեղի ունենում նախարարությունների նախաձեռնությամբ, սակայն այն դեռ վաշ չէ ինստիտուցիոնալ մակարդակի վրա։ Պետք է ողջունել միայն, որ բավական մեծ քանակով այսօր պատրաստակամություն կա իշխանության կողմից, կառավարության ներկայացուների կողմից խոսել մասնավորի հետ, բայց այսօր փաստորեն ստեղծվել է այդպես վակում, ինստիտուցիոնալ վակում, երբ որ նախորդ գուցե ոչ էֆեկտիվ հարթակները չեն գործում, նորերը չկան եւ այդ ամբողջ process-ը այսօր թողնված է ավելի շատ տվյալ ոլորտի պատասխանատուների, նախասիրությունների կամ նախապատվությունների, որը համակարգային լուծում չէ։ Էկոնոմիկայի նախարարի խոսքով պետություն մասնավոր երկխոսության կայացման գործում մեծ է նաև գործարար միությունների եւ ոլորտային ասոցիացիաների դերը, որոնք ներկայացնում են գործարարների խնդիրներն ու պաշտպանում նրանց իրավունքները։ Կառավարության ծրագրում հատուկ շեշտենք պետության մասնավոր համագործակցության կարևորության մասին եւ էկոնոմիկայի նախարարությունը ունենալու է հատուկ ծրագիր ուժեղացնելու, խորացնելու պետության մասնավոր համագործակցությունը։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին այն հնարավորություններն ու հետագա քայլերը, որոնք կարող են բարելավել պետություն մասնավոր երկխոսությունը։ Միջոցառումը կազմակերպվել էր ԱՄՆ միջազգային գործակալության Հայաստանի գործարար միջավայրի բարելավում ծրագրի շրջանակում։ Բրիր Մկրչյան, Հովանես Քյուրչյան, Լուրեր։